Աշուրական երկերի մեծ մասը կորսված է, քանի որ աշուղներից շատերը գրել կարդալ չգիտեին և երկերը կատարում էին անգիր հիշելով։ Աշուղ Դաջանցի Հովանեսի երկերը ոգեշնչման և պայքարի աղբյուր են եղել իր հայրենակիցների համար։ Կոչ, երգում է Արթուր Մնացականը։ Աչնու զորեղը, մի այն լագիտի վրեջնե դեղը։ Մեկ լուր տարեք ասգին ամենքին, ընկերց մի ություն նորոք են կրքին։ Մեկ լուր տարեք աչ եպրեմ խանին, օգնության հասնի յուր դժբակազգին, օգնության հասնի այնիր մարնով մտքով տանչվում է։ Մեր վարշապետը երբ մեզ տեսնում է, սեր և մի ություն միշտ կարոզում է։ Տեկ լուր տարեք ազգին ամենքին, ընկերց մի ություն նորոք են կրկին։ Տեկ լուր տարեք աջ եպրեն խան, մեջնուն ենանք, սիրով կարող ենք միշտ անհաղթել։